Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումը մեր բարևցիզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Թեմուջաններ, Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Օտար զինուժի ներկայացում տաճա շրջանը գործերու վիճակը փարթացող գործոն է, Իրանի ատակին գործերու նախարարը հայ-ամերիկյան զրավաշրջություններու մասին։ Ֆրանսիա ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Հայցելերի ծառնակաբերդի նշանավանիչ։ Փակվիզին ված տեղակայումները Փերթորի միջանցքային ճանապարհի միջև Ստեփանակերտ և Ստեփանակերտի միջև Ակնամ։ Շալ Միշելը կարծես չի լսել, թե ինչ կուզեր ասել Եվրախորհրդարանը Արցախին վերաբերյալ Նատալի Լուազով։ Հայաստան կազմակերպի հոգևոր երաժշտության փառատոն։ 2020 թվականի սեպտեմբեր 27-ին Դեմիրճյանների ընտանիքը կպատրաստվեր ներշիլ 10 զավակներին գրծերին Ադրիանայի միամյակը, բայց լուսաբացը պայթուններու ցայնը լսվեցան։ Պատերազմը սկսվեր։ Այդ օրը զավակներին ավակներին կոգնեին Լիսագո անասնապահության զբաղվող իրենց հայրը 40-ամյա Սերոժա Թեմիրճյանը։ Մյուսներն ասկյանի շրջանը Իվանյան համայնքն էին իրենց մոր հետ։ Թեմիրճյաների ավակ դուստրը 21-ամյա Սվետլանան անգսել, որ սկիզբը կարծերեն պատերազմը շուտ կավարտվի։ Բայց տեսնելով իրավիճակը նոյեմբեր 5-ին եկել են Երևան, իսկ հայրը զավակներին 5-ի հետ մացել է Արցախ, որպես բազմազավակայր զինքը չէին զորակոչեր։ Նաև ինքնաշարժով սնունդ կմատակարար զինծառայողները, փորձելով ինչ-որ կերպ օգնել։ Երբ Սերոժան հասկացել է, որ իրավիճակը չի կարողանալ, որոշել է զավակները հանել Լիսագորեն։ Անոր հետ են եղել նաև Սերոժայի կնոջ Գրանե երկու եղբայրները՝ Արդուշ և Սասուն Թորոյանները։ Նոյեմբեր 3-ն էր հերացանեցի հայրը ու քերին, անհասանելի են գետ հերացանեցի մայրը։ Ասաց գացել են զավակները հանեն, ինչ որ մեկը հերացանները հայրը ասել, որ արդեն այնտեղ վիճակը լավ չէ։ Գացել են, որ հանեն, ճանապարհը դեպքին պատահեր է։ Միայն փոքր քերի Սասունն էլի հասանելի զանգ կերցար, բայց դե վերցնող չկար։ Նոյեմբեր 7-ին եղբայրս հերացանեց հարցուցի պապան եկերը, ասեց խի, ինչի պիտի գար, ասի պիտի գար ձեզի հետեղեն հաներ, ասեց, որ չի եկեր, կնշես Սվետլանան։ Տստեր խոսքով կգարձեին, թե քերի են գեր, նորություն չկար, ում կզանգենք, չգիտենք, թե ուր են, ոչ դիակները գային, ոչ հալ։ Նոյեմբեր 15-ին Երևանը վերադարձրեն Արցախ, նոյեմբեր 17-ին հրացանեցի քերս ասեց քթերեն իրենց, արդեն իմցա։ Հետագային պարզվել է, որ Լիսագոր տանող ճանապարհը Սերոժայի վարած ուղաց ինքնաշարժ ադրբեջանցիները խոցեր են, Սերոժան Արթուրն ու Սասունը զոհվեր են։ Այժմ Թեմիրճյանների ընտանիքը Գաբրի ազգայինի շրջանի Իվանյան քյուղի իրենց տանը, 10 երեխաներն ու տան չափահաս են։ Սվետլանան գսել, որ ամենախիստը հայրն իր հանդեպ էր։ Մեծ ավակներու համար առանց հայրը դժվար է, մենք արդեն կհասկնանք, բայց փոքրերը չէ։ Անընդհատ հայրիկին աունը կուտանգը խոսեմ, փոքրնալ հայրիկի նկարը կտեսնե կպա չէ, բայց չի հասկնար։ Իրանք հիմա չեն պատկերացնեն, երբ որ մեծանա շատ դժվար է լալու իրանց համար։ Կմտածեմ, կսեմ տենած հայրը ինչ կսե, նույնիսկ իր թոռանը չհասուս տեսնել։ Ինչ եւ իդեդո կլար, դժվար է միանգամեն 3 հոգու կորցնել։ Անընդհատ ձայն ականջներուս մեջ է, թե ոնց կտի ծաղային, ոնց կխոսեին, կպատմեն Սվետլանան։ Սերյոժա Թեմիրճյանի մահվան վկայականը զոհվելու օրը նոյեմբերին է, փրկարարական ջոկատները դին գտել նոյեմբեր 12-ին Շուշի Լիսագոր ճանապարհը։ Սերյոժան հուղարկավորել նոյեմբերանի շրջանի Թեբեդավան գյուղը։ Պատերազմը նրոփորձություններով ենթարկեց հայ-քրդական հարաբերությունների զարգացման ընթացքը։ Երիտուկ պարագլուխները հիանալի կգիտակցեն, որ Արևմտյան Հայաստանի հայերու հարցի տեղաբանական լուծումը կնարհանգեցնել Հայաստանի անկախությունը։ Անգամ անոնք պատրաստ էին հաշվել ընթարցակ ու հարուստ արաբական հողերի կորստի հետ, բայց ոչ երբեք Հայաստանի, քանի որ այն ընկած էր մեզ Թուրան տանող ճանապարհին վրա, որը թուրք ազգին համար գենսական նշանակություն ուներ։ Ասխոչնդոտը վերացնելու նպատակով Օսմեն Անգասությունը մշակեց երկրի հայ ազգափնակչության ապացեղասպանություն և անոր փնորանի Արմենյան Հայաստանի հայաթափան ծրագիր, որն ալերականացուց պատերազմին տարիները։ Երիտուրքական կառավարությունը որոշեց լանդերին օգտագործել քուրդերի ռազմական ուժը ինչպես պարտական գործողություններ, այնպես էլ ներքաղաքական կյանքը։ Ավելի հաճախակի կթարնային այն դեպքերը, երբ հայ ու քուրդ գյուղացիությունը համատեղ հանդես կգար իրենց հարստահարող ու գողոպտող բեկերու աղաներու թեմ։ 1907 թվական հայ գյուղացիները 40 ժամ շարունակ Վանի Վիալետը Շադախի շրջանը կգրվեին քուրդ ավազակներու թեմ, որոնք խլել էին քուրդ գյուղացիներ ու անասունները։ Համատեղ ջանքերով գողացված անասունները վերադարձվեցան իրենց դերերը։ Նախապատերազմյան տարիներ Ռուսաստանը փորձեց հրաշալ քուրդերու, սակայն պատերազմի սկիզբը համոզվելով, որ քուրդերը անվերաբահերոն կաճակցեն թուրքերը, կտրուկ փոխեց իր դիրքորոշումը և ռազմական գործողությունների ժամանակ ավերեին անգամ քրդական գյուղերն ու բնակավայրերը։ Փաստորեն քուրդերի շրջանը գտնվեցան հավաքականություններ, որոնք ոչ միայն չմասնակցեցան հայելու թեմիրականացվող կոդորասները, այլև ապաստանդվին հայերը։ Բազմաթիվ ցեղապետեր ենթարկվել են թուրքական հալածանքները միայն անոր համար, որ հայերը վերցուցել են իրենց պաշտպանության տակ ու անշահ հայտնաբերելու համար պահել են քրդական տարազով։
Հանդեսելու հաշվի չառնել այս փաստը կնշանակի հայ-քրդական հարաբերությունները պատմությունը լուսաբանել միակողմանի օրեն։ Քրդական գործոնը օգնեց թուրքերը վերջնականապես լուծել Արևմտյան Հայաստանի հայերու հարցը, առանց որու այդ անհնարեր կասկածեն դուրս է, որ եթե քրդական օժանդակությունը չլար, թուրքերը շատ մեծ դժվարությամբ պիտի մատնվեին հայերուն դեմ իրենց ձեռնակներուն մեջ։ Այդ միանգամայն բնական էր Արևմտյան Հայաստանը վաճած էր թուրքերու կողմեն, 1.5 միլիոնեն ավելի հայ բնակչությունը կոտորված էր, իսկ կենդանի մնացածները քթեգերային արաբական կղզյան ապատները կհանգչեն թերզորին ավազուտները։ Ցեղասպանության հետևանքով Արևմտյան Հայաստանի տարածքը քրդական էթնիկական տարը ցերկվելից գերագշրթիրք ու կազմեց մեծամասնություն։ Գարցես թե գերագանալ երի թուրքերու կողմեն քուրդերը խոստացված ինքնավար Քրդստան ստեղծելու ծրագիրը, սակայն ընդհակառակը երի թուրքերու համար օրակարգյան հետաձգելի հարց դարձավ քրդական պրոբլեմին լուծումը։ Այժմ եկել է ժամանակը, որպեսի քուրդերի դասերը քաղեն պատմութեն է։ Այսօր Տիգրանակերտ ապրող հետազոտողները Ադնան Չեքելը և Նամ Քեմալդին Չեքրիեն առել Տիգրանակերտի քուրդ բնակչության փանավորի շողությունները 100 դեմ իրականացված ցեղասպանության մասին, որոնք անվանել են 100-ամյա հանրային հիշողության հետքերը 1915 թվական Տիգրանակերտ։ ԴԿԳ-ի խոսվի հայ-քրդական բարեկամական կապերու, ավանդույթներու, կենցաղի մշակույթի, հայ-քրդական բախումներու, 100 դեմ իրականացված ցեղասպանության վերաբերումներու մասին։ Իրանի արտաքին գործերի նախարար Հուսեյն Ամիր Աբդոլահյանը Արարատ Միրզյանի հետ հեռախոսած զրույցը անդարձել Արևելյան Հայաստան-Ամերիկայի Միացյալ Նահանգին հետ համատեղ զորավարժությունները, նախազգուշացնելով, որ տարածաշրջանը որևէ օտարազին ուժի ներկայությունը գործերի վիճակը փարտացնող գործոն է, գահիտնել է նա գործակալությունը։ Իրանցի նախարարը շեշտել է տարածաշրջանային խնդիրների լուծումը գտնելու անհրաժեշտությունը հասնելու գայուն խաղաղության։ Աբդոլահյանի համոզմամբ երկխոսությունը դաշնային մեխանիզմները ներառյալ 3+3 ձևաչափը Հայաստան, Բաքու, Վրաստան, Ռուսաստան, Թուրքիա, Իրան համապարփակ խաղաղության հասնելու ամենաարդյունավետ ուղիներն են։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գնար հասկանալ Իրանի իշխանությունների մտահոգությունը Հայաստան համատեղ զորավարժությունների ժամանակ օտարուժային ներկայության վերաբերյալ, սակայն պետք է հաշվի առնել նաև ջիհադականներու ներկայությունը 2020 թվականի պատերազմի ժամանակ Արևմտյան Հայաստանի սահմանները Արցախի, Նախիջևան և Իրանը Թուրքիայի և Արևմտյան ու Իսրայելական ռազմական տեխնոլոգիաներու աջակցությամբ։ Ֆրանսիա ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ժան-Լուի Բորժանի գլխավորած պատվիրակությունը սեպտեմբեր 14-ին ացել է հայերու դեմ իրականացված ցեղասպանության ուշահամալիր։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդյանի և Հայաստանի Հանրապետության Ֆրանսիա արտակարգ լիազոր թեսպան Օլիվիե դե Կոնտինիի ուղեկցությամբ 100 դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ստուդենտ կհայտնեն, որ հյուրերը դիմավորեց և հուշամալի ստեղծման պատմություն ներկայացուց 100 դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտի թանգարան աշխատանքներու քիչով փոխտոնորեն Լուսինե Աբրահամյանը։ Նա հաճարս կատարեց նաև ձեռնակաբերդին տարածք, անցյալ տարավերջը փակվի Սումգայիթ, Կիրովապատ, Քանձակ, Բաքու քաղաքներ, ադրբեջանական կառավարության կազմակերպած կոտորածները զոհ գնացած հայերի հիշատակին տեղադրված 3 խաչքարերու և Արցախյան գոյամարտի դարիները հուշապատին դիմաց հատվածը հուղարկավորված 5 ազդամարտիկներու պատմությունները, շեշտելով կապը դեղի ունեցածի և հայերու դեմ իրականացված ցեղասպանության միջև։ Պարոն Ժան-Լուի Բորժանը ծաղկեպսակ դրեց հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողը, որը մեր երկրները ծաղիկներ դրեցին ամառ գրագինքով և 1 րոպե լրությամբ հարգեցին հայերու դեմ իրականացված ցեղասպանության անմեղ զոհերուն հիշատակը։ Հյուրեր շրջեցին հայերու դեմ իրականացված ցեղասպանության թանգարանը, որտեղ հայ ցեղասպանության թանգարանի ինստիտուտի նավակ էքսկուրսավար Հասմիկ Մարդրոսյանի ուղեկցությամբ ծանոթացան մշտական և ժամանակավոր ծառայությունները, որ մեր ետկպարուն Ժան-Լուի Բորնաժը քրարում կատարեց պատվավոր հյուրերու Հուշամադյանը։ Շնորհակալություն հայտնելով այդին համար հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտին թանգարանային աշխատանքներու քիչով փոխտնօրեն Լուսինե Աբրահամյանը, պատվավոր հյուրը նվիրեց հայերու դեմ իրականացված ցեղասպանության մասին քիրքեր։ Նախկին մարդիրավունքներով պաշտպան Արման Թաթյանը քրեր է. «Մենք տեղորոշել ենք ադրբեջանական զինվաստղակայանները Փերձորի միջանցքեն ու ճանապարհի միջև Ստեփանակերտ և Ստեփանակերտենալ միջև Աղդամ»։ Այս քարտեզներով վրա հստակ նշված են նաև այն վայրերը, որտեղ գտնվին ճանապարհը շճափակված ադրբեջանական կառավարության էկոակտիվիստ կորցակալները 2022 թվական դեկտեմբեր 12-ին մինչև 2023 թվական ապրիլ 23-ը։ Տեղորոշված են նաև ադրբեջանական կամերի մահագին ինգերության մեքենաներու վայրը, այս քարտեզները և դեղակայանները ևս 1 անգամ գաբացուցեն, որ Փերձորի միջանցքն ունի Արցախին էթնիկ հայերու ինքնությունը պահպանելու նշանակություն։ Աղդամի ճանապարհին բացումը գոյութենական սպառնալիք է Արցախին հայերու համար և չի կնարել ընտրանք լալ Փերձորին միջանցքը։
Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը կարծես չի լսեր, թե ինչ կուզեցել Եվրախորհրդան Արցախին վերաբերյալ։ Հաթվիտերին բաստոնական միկրոբլոգը գրել է Եվրախորհրդանի արտաքին հարաբերությունների հաստաժողովի անվտանգության պաշտպանության ենթակոմիտեի ղեկավարն Նատալի Լուազոն։ Ռուսաստան լուծում չէ, Թուրքիայի հետ խորհրդակցությունները անկանոն լավ խաղապար չեն, եվրոպական դիվանագիտությունը պետք է դադարեցնի իմպրովիզացիայի վավելու ժեղնա, նշել է Լուազոն։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ Կամերային երաժշտության ազգային կենտրոն իրականացնել է հոգևոր երաժշտության փառատոն։ Որոշ շրջանակը կանցկացվի մարզային համերգներ։ Սեպտեմբեր 22-ին համեկ տեղի կունենա Գոդայքի մարզը պտղնի տաճարը Հայաստանի պետական կամերային երգչախումբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիջոր Ռոբերտ Մրքեյան և Հայաստանի պետական կամերային նվագախումբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիջոր Վահան Մարտիրոսյան մասնակցությամբ։ Համերգին դիրիժորն է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռոբերտ Մելքեյանը։ Ծրագիրը կհնչեն շարականներ Կոմիդասի, Մասուրյանի, Մոցարտի, Շուբերտի, Ֆորեի, Ֆերբերի և այլոց հոգևոր ստեղծագործություններին։ Սեպտեմբեր 23-ին համեկ նախադեպված է Փիչնի Սուրբ Աստվածածին եկեղեցի Հովեր Պետական Կամերային Եկչախումբի խմբավարն Սոնա Հովանեսյան, Նարինե Ոսկանյան և Երևանի Պետական Կամերային Եկչախումբի գեղարվեստական ղեկավարը խմբավար Քրիստինա Ոսկանյան մասնակցությամբ։ Համերգը կհնչեն Սահակ Բարթև, Նեսե Շնորհալի, Կոմիտաս, Ավանեսով, Աղազարյան, Լոտի, Բուխենբերգ, Վասկա Մատենյավի, համերգները կմեկնարկեն ժամը 19:00-ին։ Միջոցառումներում մուտքն ազատ է։ Լրու ավարտին կունկնդրին Քրիպսիմե Նահապետյանի «Օրիմ, օրիմ» երգը, «Մացեք, բարյավ»։